Ժողովուրդ ջան, սա վիդեոյի երկրորդ մասն է, ես անցած անելու եմ մասանի։ Եկեք մենք մեզ սարքենք քարից կերկա, ինչպես տեսնում եք։ Սարքում ենք այսպես։ Մեր նպատակն է այսօր մենք ունենանք ժիլեզնի բրոնյա, եթե չհասցնենք գոնե գործիքները իրա։ Եկեք այսօր մենք գնանք ճամփորդության, քանի որ այստեղ դժվար մենք գտնենք, մեկ րոպե, մեր իրերը դասավորենք, այսպես, վերսակը վերցնենք, եկե գնենք այն կող։ Եթե ճամփին ճանապարհին մենք ես գյուղա, ժողովուրդ ջան, մի անգամուց է երկրորդ մասում մենք գտնանք գյուղ, այո, բայց մենք գյուղում շատ չենք մնալու, քանի որ դա արդեն շատ կլինի, ճիշտ է, խոզուկը մեղ կա, խոզ է, բայց մենք էլ ենք, մենք էլ պիտի հաց ուտենք, դե չէ, մենք էլ բարև ջիզել, ու գնաց, նա բարև ջիզել, ամենալավ է, որ գյուղերում սենց ծորեններ են լինում, և կարանում ես քո ուտելիքի հարցը լուծես։ Մենք գյուղը մի քիչ նայենք, սունդուկների մեջ չի բաները վերցնենք, սա ինձ էլ պետք էր հենց, և գնա հեռանանք գյուղից, քանի որ մենք շատ չենք մնա գյուղում։ Այ ինձ թվում է այնտեղ այս տունը մի բան լինելու է, եկե գնանք սունդենյանք, եկեք վերցնենք պեչկա, մեկ հատը մեզ հերիք հիմա, և տեսնենք, այո, այդպես օլմոս, և մի անգամուց երկու հատ ժիլեզնի բան, կերկա ժիլեզնի, մենք մի քիչ ձենը կցածրացնենք, քանի որ մեզ ժիտելների ձենները խանգարում են, և եկեք մեզ ալմազնի թուրպ սարքենք, մենք այսի միատ հաց սարքենք մեզի, փաստորեն գյուղերում սենց լավ լուտ կա, ես գիտեի, որ սենց լուտ է լինում, բայց չգիտեի այսքան շատ, այսքան լավ լուտ։ Հիմա էլ տենանք գյուղերի տներում ինչ կա, բայց ես այդքան շատ չեմ ուզում մնամ, տես հիսը մի անգամ ծեղով, էլի հաց, կարտոշկա, եկեք այս տունը, ինձ թվում այս տունը մի բան կա, չէ, չկա, նաև լինելու են տարբեր վիդյոներ, մենակ Minecraft չի, ման է սատկացնեմ ես կողին, սատկացնելու են, որտև ինձ շատ է պետք ժիլես ես պային, ուրո մահացամ ես, մենք էլիք խաղանք, լավ ինչ ասաց նորից խաղանք, մտնենք խաղ ինտեղը, որ կում էի գնացեմ, ման է այն կում ուծար, այս կում չէ, այս կում,
Հա։ Դիք դեռ տեսնենք այդ կոմա։ Չէ՞ ինձ ասած։ Բայց ես զարմանում եմ, որ մահացա։ Դե ժողովուրդ ջան, գնանք գտնենք յուղը եւ հաջորդ վիդեոյում մենք շարունակենք։ Stay tuned.